Դիանա Գրիգորյանի մոխրոտի երազները հեռուստասերիալի նկարահանումները շարունակվում են, սպասվում են թեժու հետաքրքիր զարգացումներ։ Ավելի վաղ տեղեկացրել էինք, որ շատ շուտով հեռուստասերիալի դերասանական կազմին է միանալու ևս մեկ սիրված դերասանուհի, ով մարմնավորում է Ֆլորի կերպարը, իսկ թե ով է նա, կիմանաք հաջորդ տեսանյութում։ Հեռուստասերիալի նկարահանումներին զուգընթաց բացահայտվում են հետաքրքիր գաղտնիքներ հեռուստասերիալից։ Ավելի վաղ նշել էինք, որ Հասմիկ Վերդյանը միացել է հեռուստասերիալի դերասանական կազմին, ով մարմնավորում է Վանիկի Սիրուհու կերպարը։ Հեռուստասերիալում էլ սպասվում է հարսանեկան արարողություն, ամուսնանում են Նատան ու Լևոնը, վերջապես հեռուստադիտողների սպասելիքները կարդարանան։ Իսկ հարսանիքից գեղեցիկ կադրերը հրապարակվել են հեռուստասերիալի ինստագրամյան պաշտոնական էջում։ Նատային մարմնավորող դերասանուհի Աննա Զարգարյանը հեռուստադիտողներին հայտնի դարձավ «Քույր աշխարհ» հեռուստասերիալից, չնայած մինչ այդ նա նկարահանվել էր գովազդային հոլովակներում։ «Քույր աշխարհ» հեռուստասերիալը դերասանուհու համար դարձավ դեբյուտային, քանի որ հեռուստադիտողները ճանաչեցին նրան, իսկ հեռուստասերիալներում նկարահանվելու հնարավորություններն էլ ավելի մեծացան։ Աննա Զարգարյանը ծնվել է 2002 թվականի մայիսի 4-ին Գեղարքունիքի մարզի Ճամբարակ քաղաքում, մանկությունն անցել է Ճամբարակում մինչև այն ժամանակ, երբ սովորելու նպատակով տեղափոխվել է Երևան։ Նշել է, որ շատ գեղեցիկ ընտանիք ունի՝ հայրիկը, մայրիկը և եղբայրը։ Մանկության շրջանում ինչ երազանքներ ես ունեցել կատարվել են թե ոչ հարցին դերասանուհին պատասխանել է. «Դեռ մանկուց երազել եմ դառնալ հայտնի և սիրված դերասանուհի. Այժմ կարող եմ ասել, որ ինչ որ չափով հասել եմ իմ երազանքին»։ Ինչի մասին ես երազում այսօր։ Ինձ համար հիմա գոյություն ունեն միայն նպատակներ, քանի որ երազանքներս դարձրել եմ նպատակներ և քայլում եմ դրանց հետևից։ Առաջին ծանոթությունը դերասանության հետ։ Մի օր իմացա, որ մեզ մոտ բացվել է թատերական խմբակ և ցանկացա գնալ տեսնել, թե ինչ են անում այնտեղ։ Անբացատրելի զգացում էր, երբ տեսա, թե ինձանից մեծերը ինչպես են խաղում բեմի վրա և ինչքան հմտորեն են կառավարում տիկնիկներին։ Հենց այդ պահից էլ սիրահարվեցի բեմին և դերասանուհի դառնալը դարձավ իմ երազանքը։ Իմ երկու ուսուցիչները, ընկեր Արթուրը և Տիկին Գայանեն, շատ-շատ ոգևորեցին ինձ, միշտ ասում էին, որ ինձ մեծ բեմեր են սպասվում, պետք է առանձնացնեմ նաև հայրիկիս, նա ինձ միշտ վստահել է, հավատացել իմ ուժերին և թույլ է տվել, որ ես գնամ իմ երազանքի հետևից։ Ինչպես հայտնվեցիր հեռուստատեսության աշխարհում։ Շատ անսպասելի եղավ այդ ամենը։ Զանգ ստացա Արմենիա հեռուստաընկերությունից, հրավիրեցին քաստինգի, դե բնականաբար ոգևորված գնացի և անհամբեր սպասում էի պատասխանին, որ իմանամ արդյոք անցել եմ քաստինգը, թե ոչ։ Այդ օրվանից անցավ երկար ժամանակ և հույսս կորցրել էի, որ ինձ կզանգահարեն, սակայն մի օր ստացա սպասված զանգն ու իմացա, որ անցել եմ և որ շատ շուտով պետք է սկսվեն նկարահանումները։ Ինչ նմանություններ ու տարբերություններ ունես «Քույր աշխարհ» հեռուստասերիալում քո հերոսուհու հետ։ Իվան և Աննան գրեթե նմանություններ չունեն, միայն երկու նմանություն կարող եմ առանձնացնել. առաջինը ուժեղ տեսակն է, երկրորդը խնդությունը, որը վերջերս դրսևորում է կերպարի մեջ։ Սերիալի դերասաններից ում հետես հատկապես մտերիմ, չեմ կարող առանձնացնել որևէ մեկին, քանի որ բոլորի հետ էլ մտերիմ եմ և շատ եմ սիրում։ Երբ չես նկարահանվում, ինչով ես սովորաբար զբաղվում։ Նկարահանումների ձատ գնում եմ դաս, ինչպես նաև աշխատում եմ որպես խաղաբար։ Որտեղ ես սովորում։ Սովորում եմ Երևանի թատրոնի և կինոյի պետական ինստիտուտում։ Ովքեր են սիրելի դերասաններդ։ Շատ-շատ եմ սիրում մեր բոլոր վաստակավոր արտիստներին, սակայն չեմ կարող որևէ մեկին առանձնացնել, քանի որ յուրաքանչյուրը յուրահատուկ է ինձ համար։ Արտասամանյան դերասաներից կառանձնացնեմ Ջոնի Դեփին և Անջելինա Ջոլիին։ Ինչ հոբիներ ունես։ Մշակույթի ոլորտում ինձ ամեն բան միշտ հետաքրքիր է եղել, այդ իսկ պատճառով հոբիներս շատ են։ Նկարում եմ, երգում եմ, զբաղվում եմ կավագործությամբ, ունեմ ձեռքի հետաքրքիր աշխատանքներ։ Ունես տաղանդներ, որոնց մասին քչերը գիտեն։ Հագուստներիս մեծ մասի հեղինակը ես եմ, այդ հագուստներիցս մի քանիսն անգամ կրել եմ նկարահանումների ժամանակ։ Ինչ ֆոբիաներ ունես։ Միակ վախս մարդկային կորուստն է։ Սիրահարված ես կամ սիրում ես, ես միշտ սիրահարված եմ։ Ունես մականում, որով քեզ դիմում են մտերիմ մարդիկ։
տեսակով խենթ եմ, հետևաբար ընկերական շրջապատում ինձ դիմում են խենթ կամ քիշ։ Կյանքիդ կարգախոսը՝ միշտ հավատալ երազանքներին, լինել համառ, անկոտրում և բոլոր դժվարությունները դիմակայել ժպիտով։ Ինչը երբեք չես ների, ինձ համար կյանքում ամեն բան ներելի է։ Ուժեղ և թույլ կողմերդ, թույլ կողմս մարդկանց անսահման վստահելն է, իսկ ուժեղ կողմերիցս կարանձնացնեմ մեկը, ինձ շատ դժվար է կոտրել, երբ որոշում եմ կայացնում ոչինչ և ոչ ոք ինձ հետ պահել չեն կարող։ Ահա այսպիսին էր գեղեցկուհի, դերասանուհի Անազարգարյանն, ով Մոխրոտի երազները հեռուստասերիալում մարմնավորում են Նատային։ Տեսանյութի մեկնաբանություններ դաշտում գրեք նրա մասնակցությամբ, որ կերպարն եք ամենաշատը հավանել՝ Կույր աշխարհ հեռուստասերիալում մարմնավորած նրա կերպարը, թե Մոխրոտի երազները հեռուստասերիալում։ Յուրաքանչյուր կարծիք կարևոր է մեզ համար։